Հարգելի գործընկերներ, ամիսներ առաջ վարչապետ Նիկոլ Փաշինյանը երեք նախկին նախագահներին հրապարակավ առաջարկեց իր հետ չբանավիճել սուրոգատների միջոցով, այսինքն իրենց խմբակցության պատգամավորների, իրենց կողմից ֆինանսավորվող լրատվամիջոցների եւ լրագրողների միջոցով եւ գալ եւ բանավիճել կամ լռել անհավետ, առհավետ, ներողություն։ Նախկին նախագահները, այսպես կոչված, չգիտեին ինչ անեին, բայց նրանց միջի խելացին Լևոն Տեր-Պետրոսյանը, որը մի փոքր գերազանցում է ինտելեկտով Սերժ Սարգսյանին եւ հատկապես Ռոբերտ Քոչարյանին, գտավ մի հանճարեղ ասելիք եւ ասեց. «Հրապարակեք բանակցային փաստաթղթերը եւ այդպես»։ Ի պատասխան բանավեճի հրավերի ասեց. «Դու հրապարակի բանակցային փաստաթղթերը»։ Դե ինչ, սիրելի երեք նախագահներ, այսպես կոչված, բանակցային փաստաթղթերը այսօր հրապարակվեցին եւ ըստ էության դուք կամ պիտի գաք Փաշինյանի հետ բանավեճի, կամ լռեք առհավետ, կամ խայտառակ լինեք, բայց իրականում այդ խայտառակ լինելը բոլոր դեպքերում է լինելու, որտեղ որ գաք էլի խայտառակ եք լինելու, ընտրությունը ձերն է, սպասում ենք։